Հայոսական համալսարանը հարթակ է պատրաստել որակավորումների արժանահավատ շնորհում թեմայով համաժողովի համար։ Հունիսի 14-ին մասնագիտական որակի ապահովման ազգային կենտրոնը կազմակերպել է միջոցառում, որի ներկային ուսանողներ, դասախոսներ, ուսումնական ոլորտի մասնագետներ, որպեսզի քննարկեն տվյալ համակարգի ներկայիս խնդիրները և գտնեն նրանց որոշման համար հստակ մոտեցումներ։ Համաժողովի ընթացքում ներկայացվել են հետևյալ թեմաները, ինչ է ուսումնական մոտիվացիան, ուսանողական առաջընթացի պլանավորումը, ինչպես նաև ներկայացվել է հայկական փորձը ուսումնական գործընթացի որակի լավացման և ուսանողների ներգրավվածության ոլորտում։ Մասնագիտական որակի ապահովման ազգային կենտրոնը իր հիմնադրման տասնամյակի արդիվ հայտարարել է 2019 թվականը որակի տարի։ Տվյալ համաժողովը տարեդարձին նվիրված միջոցառումներից մեկն է։ Տաթև Բաղդասարյան, Մերի Շուվոյան, հատուկ հայոսական համալսարանի հեռուստաընկերության համար։